Գրված է թե ինչն է մեր նպատակը, ինչի մասին է մեր պրոյեկտը։ Արդեն նշեցի, որ արտակարգ իրավիճակներում պաշտպանվելու ու առաջին բուժախություն ցուցաբերելու մասին է։ Երկրորդ մասում գրված է, որ մենք բոլորս էլ հույս ունենք, որ մեր այս նախագիծը իր օգուտը կտա և երկարաժամկետ կարող են օգտագործել մեր աշակերտները, մեծահասակները անգամ, ու կարող ենք ինչ-որ չափով օգնել իրենց և մեր օգնությունը ցուցաբերել իրենց, ու երևի թե կարելի է ասել, մեր այս ծրագիրը այդքան էլ թույլ ծրագիր չէ, ու ավելի շատ միշտ արդիական խնդիրների պատասխաններ կարող է տալ։